Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, այն տակը որ սև է, այդ սև սեղմում եք բաժանորդագրվելնա։ Բաժանորդագրվեք, սեղմեք նաև լայք, գրեք ձեր ցանկությունները, մտկերեք, կապ չունի ինչ միտք եք գրում, կարևորը առանց հայոյակի։ Եվ խնդրում եմ գրեք հայատար, այ մարդ նամակ եք գրե, կեսը հայատար, կեսը ռուսատար, կեսը անգլերեն, դուք կոնե ձեզնից հասկանում եք։ Ձեզ դպրոցում, որ դուք մաշտության տարերը գիտեք, ինչ եք գրում ռուսերեն։ Եվ պարտադիր գրեք հայատար, որ ես կարողանամ հասկանալ։ Թե չէ կեսը անգլերեն եք գրում, կեսը լատինատար, կեսը անգլերեն բառեր, կեսը ռուսերեն, կեսը թուրքերեն։ Այսինքն ձեր ուղեղի մեջ այդ խառնուրդը ոնց մտածում է, տենց եք գրում։ Եվ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր այն կրեատիվ կոմենտներ գրողներին, որոնք բավական ուրախալի կոմենտներ են գրում, ինչ շատ զվարճացնում է։ Եվ շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, ովքեր նոր են բաժանորդագրվել, հույսով եմ, որ երկար կնայեք իմ հաղորդումները, որովհետև իմ հաղորդումները նման չի ոչ մեկի քաղաքական վերլուծությանը, ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, ոչ մի քաղաքական խմբավորման, ոչ մի երկրի շահերի, իմ պատկանելությունը միմիայն Հայաստանն է։ Սկսենք ամենաառաջինը Երևան քաղաքից, Երևան քաղաքից սկսենք ու անցնենք մանկավարժական համալսարանի։ Իմ կարծիքով մանկավարժական համալսարանը, ոնց որ բոլոր համալսարանը, բայց հատկապես մանկավարժական համալսարանը եղել է կա ու կմնա ամենաառաջինը Լևոն Տեր-Պետրոսյանի տոտալ տիրապետությունը։ Չնայած այնտեղ Սերժ ենք բոլորը, դե իրար ընկեր են, փայ։ Բացատրեմ ամենաառաջինը, մանկավարժական համալսարանից դուս եկած բոլոր կադրերը կաշառակեր, զզվելի, ստոր, կստմնելի շպիոնական գործեր ունեն։ Հա, հիշեցնեմ այն ժամանակից։ Պարսկաստանում նշանակված Հայաստանի դերսպան Վահան Բարբուրցյան, էթնիկ տականք Լևոնական հայազգի թշնամի։ Ունեին այնտեղ դասախոս հանձնաժողովի նախագահ Իլիչ Այլասերված։ Ես հիմա չեմ ուզում որևէ բառ ասեմ ռեկտորին Սրբուհի Գևորգյանին, տիկին Սրբուհի։ Ես ուղղակի կսպասեմ, տեսնեմ դուք ո՞նց եք արձագանքելու ձեր ձեռքի տակ գտնվող պատմականի ամբիոնի վարիչն, այն ինչա Էդգար Հովանեսյանի հետ ոչխարաբույծին, հետո ես ձեզ կասեմ, որովհետև նման տականքություն եւ ազգադավաճան խոս ասող մարդ իրավունք չունի երեխեքին պատմություն տա։ Հիշեցնեմ ձեզ, որ մանկավարժականում պատմության դասը տալիս Շարմազան Օղլի այդ Էդզիկը, Սերժի Էդզիկ Շարմազան Օղլին այնտեղ դասը տալիս։ Հասկացաք, չէ՞, սա համարսարան չի, սա կուսակցական բիզնես է, ով ինչ ուզի հելնի ասի։ Մի հատ այդպես պրոֆեսորը Սյունիքի պատմության պրոֆեսորը լիցքան էր, տեսանք ինչ արեց, քանի հոգի են սպանում ընտանիքով, ում բռնում կրակելով սպանում օլիգարխիայի դեղի չծառայած, բայց իբր զորանամանատաններ, մեդալներ, անտարտանտեսության պետեր, միլիոնանոց տներ Երևանում, ուրդե լստում հելում, ասում էին, «Ա Սերժին բան ասող լնի, գլուխը կկտրենք»։ Դե Նիկոլը տեկավ, հելեր գլուխը կտրել, լիցկա կամ լիցկայի տղա։ Ով Սերժին բան ասի, գլուխը կկտրենք, Սերժի բանով էիք թռվռում։ Դե հելը կտրեք, այնա Նիկոլեն կեկան ու ինչ ասես ասին։ Հելար թռար, չէ։ Ոնց որ բոլորը այդ խոսացողները այդ մտակ ծակը Նիկոլի հետ, Սերժի հետ պայմանավորված, նույնն է դուք, դե հելեր կտրեիր։ Ուրդը մտնում էր խանութ, փողոց չես էր ցույց տալի։ Այ ես լիցկայի տղան եմ, Սերժը մեր բարեկամն է, մեծ ախպերն է, ով բան ասես կկտրեմ, դե կտրի։ Խոսքիցդ հետ կանգնար այսքան տարի, դե կտրի։ Թողենք այս լիցկայի ողբալի ընտանիքը հանցագործների ախպերով, բանով, Էյնարովի թուրքական անունով, Էյնար, որ մտնի Գորիսում սուպերմարկետ մատուցողի, բանը, աշխատակցուին, դուրը գա քաշեննես, որ բռնաբար են, պահեստ։ Հայաստանի վիճակը մեկը մեկից այլանդակ։ Գոյություն ունի սես մի հատ մամայի բալա, մամայի ռետուզի մեջ մեծացած, թումբանի չէ, ռետուզի մեջ մեծացած Էդգար Հովանեսյան։ Ինչեմ ես ես մարդուն սենց ասում, ես ասեմ ձեզ, իր մասին ոչ մի տվյալ չկա, նախ ծառայելու մասին տվյալ չկա, չի գրված, որ ծառայած է, թե չէ, եթե գրված չի, ուրեմն չծառայած է։ Ելել է այսօր ելույթ ունեցել ոչխարապես, ասում է, սա խայտառակություն է, ինչպես կարելի է գրել, որ Հայաստանը նվաճված է Ռուսաստանի կողմից, նվաճել կոչվում այն բանը, այն տարածքը, որտեղ լինում է ազգային, ուշադի լսեք, պետություն կամ ինքնավարության իրավունքով որևէ տարածք։ Բառացի հասկացաք, չէ՞, պետություն կամ տեղական ազգային ինքնավարություն։ Հայաստանի տարածքում չկար,
Լավ ես լպստե վեհապարի, Նիկոլի, թուրկի, պուծինի, Էրդողանի, Ալիևի հետևը, տղաճան ընտանիքով, տեսեք, ապացույց, բացեք ամենա, պուջուր ապացույց է, ես միշտ ասել եմ, չէ, խամսայի մելիքությունների համար, հինգի մելիքությունը, որ հայերը կրվեցին թուրքերի դեմ, պարսիկները հասկանալը, որ հայերը տեղի ապրող են, 25-26,000 քառակուսի կիլոմետրի վրա, հինգ մելիքությանը անկախություն տվեցին, կիս անկախ վիճակ, իրենք հարկը տալիս են, բայց իրենք զորք ունեին, իրենց ամեն ինչ ունեին, իրենք էին հսկում բերդեր ուղակի բան էին տալիս, հարկ էին տալիս, ցանկացած ժամանակ պարսիկի հետ պայքարում են միակ հարձակվող դշնամի կար, թուրքի դեմ. Հիմա տեսեք, եվ վերջին ջրաբերդի մելիք Վանը Աթաբեկյանը, որը ռուսներին չնայած այդքան օգնություն ցույց տվեց, որ իբր քրիստոնյա են եկել են հայերին օգնելու, ես ես մասին ասել եմ, որ բոլորին վերացրին, տեսեք, վերջինը մահացել է 1853 թվականին, իրեն կապատակ գյուղում ունեին զորքեր եւ ամեն ռուսները բոլորին զրկեցին, խափեցին, ասացին մեզ օգնեք հայերին կպաշտպանենք, բոլորին քծին, քծին, վառին, տարան խփին, այն քոչվոր Կովկասի քոչվոր անհայտ ազգության կոյունլով ոչխարների սև ոչխար փանահին բերեցին, սարքեցին, որ Շուշիի բերդի իբր առնի, հետո մորթին, այսինքն այլանդակություն, ինչի Հայաստանը ապրելա ասենք ճիշտ, ամեն ինչ ասենք ճիշտ միլիմետրով կատարվելա, մինչև ռուսի գալը ասենք բանա եղե, հա, պատմությունը խեղաթում են, վայ հայերը կործանում էին, վայ ռուսը չգար կործանում են, ռուսը եկավ, մինչև ռուսի գալը Օսմանյան կայսրության եւ Պարսկաստանի 650,000 քառակուսի կիլոմետրի վրա էթնիկ բնակչության 50-ից մինչև 95%-ը հայ, այդ թվում նաև Տպիղիս քաղաքը, Վրաստանի թագավորությունը 60-65%-ը հայ, դուք եկաք վերացրի կամենի, հիմա այս հետև մտնողնել գնա բանից Էդմոն Մարուկյանից պարտկով ուզի, որտեղ վազելինները վերացել է, սաղ Էդմոն առում գլխին քսում, սրա նրա հետևը մտնում է, առ մտի Պուտինի հետևը հոտած, որ արդեն սատկելու վրա, ասում է ես զարմանում եմ, հայկական ինքնավար միավոր չեղը, դո ոչխար ոչ չեղը, որ ջրաբերդին վերացրել են 1828-ին, վերացրին 1853-ին, վերջի գյուղն էր մնացել, ձեռից խլին չթողին, այդ մարդուն սպանեցին գնաց, հա, պատասխան դու զանգի, ես կասեմ, չէ աշկերը քանելու են քո Էդգար, այ համբալ դու այն բանը ուղ սմբոն քո կոլեգանա, չէ, բայց Սամբո հել ձեր հան, Սամբո դու ես գրել դիրքը, ես մի տեղը լավ ես արել, Սամբո հել ասա ես ի՞նչ եք խոսում, այ անասուններ, Սամբո հել ձյու դեմքար, եմ երկու օթի ոչխարել էլի մանկավարժականից, ջյուդի դեմքով կայն են աշկերը շաշպան, եկել եք պաշտպանում եք, հելը կասեք, ասեք Սամբոն ըստե ճիշտ է, ընդ է սխալը ըստե ճիշտ է, Պապիդեր Պետրոս կնգած սիֆիլիստ հիմնարկնա, կանչի միատելի քուստուծը ասա ես ի՞նչ եք ասում արա, ես ինչքան բան եք գտնում իմ կնգածար, չէ, վրաս, փոխենք գիրկը, ամեն ինչ անենք, ռուսին բան չլինի, ազգով ընտանիքով մտնեք 150 միլիոն ալքաշ ռուսի տակ, այ քեզ բան, խայտարակություն է, դու էլ դաս ես տալիս ուսանողներին, քուտված դաս ինչ պիտի, քուտված ուսանողը ինչ պիտի լինի, դրա համար ես ինչ գալի ասում, մեզ սենց են սովորացրել, պրոֆեսոր գիտնական մարդ է, ինքը գիտի թե դու, վայ պրոֆեսոր գիտնականին ինչով են դրել, հորիզոնական պարկած է եղել ամեն պոստը ստանալու համար, համ փողա տվել, համ հորիզոնական պարկել, քնությունների ու թեկնածությունների պաշտպանության ժամանակ, ասում Հայաստան չի, Հայաստանում ինքնավար միավոր չի եղել, արա մարդու պայտեսնում է, չի եղել, հենց հիմա քանի Վիկիպեդիան չեն փոխել, բացեք տեսեք նույնիսկ Վիկիպեդիայի պես այժմանակին տեղը գրած է, որ ամենաէժան բանն է, ել չեմ ասում բացեք պատմական բոլոր փաշ ժամ օր գտեք, բայց որ Հայաստանում ինքնավարություն չի եղել, ոնց կարողացավ Փանահը մինչև այդ փողով առնի այդ մի մասը Շուշիի մենակ ամրոցը, մնացածը չառավ, ու Շուշին Փանային մտնելուց դուք Փանային սպանիք, խափիկ հայերին ասիք թե եկեք ձեզ ենք օգնում, զորքը թողեք Շուշիում, Փանային իջեցրիք ներքև, մինչև այդ Փանահը ձեզ պետք էր, քոչվոր ազիկների Փանահը ձեզ պետք էր, կարայա կոյունլու սև ոչխար կամ ակ կոյունլու սպիտակ ոչխարների ցեղի ոչխար ղեկավարը ձեզ պետք էր, թողիք կա, հենց տեսակ որ արդեն գրավիկ հայերներ Արցախը հելան ձեզ պաշտպանելու, Փանային ասիք ինչի ընտանիքի հետ ներքևը վրան խփիստե բան, այնտեղ հովա կռիվ չես տեսնա, մտակ վրանի մեջ ռուսական զորքերի միջայլոց, հայերը չմտա, մտակ բոլոր կանանցով երեխեքով կդրի, բայց որ չկար ըստե պայքար, Փանահը նոր չեր առրետի, դուք որդից հայտնվակ, ռուսը որդից հայտնվակ, հա, հարց եմ տալիս, պատմաբան ես, ես իմ ինչ բան ես,
Էդգար Հովանեսյան։ Ավելի շուտ դու եսի մինչ բան ես, որ դու պատմությունը սենց փորձում ես աղավաղես քո ղզիկ չծառայաս տեղով։ Ու մեզ հետև մտնում Սերժին, Քոչին, Շարմազանին, Նիկոլին, ջհուդներին, թե հերթով։ Ես ինչ եմ ճղայնանում, որտեղ գիտեք ինչ կա ժողովուրդ։ Երբ որ Նիկոլն ասես բան ասում, թքածուն եմ Նիկոլի վրա անգրագետ ոչխարա։ Ինքը բան ասի, բայց պատմական դոցենտ է, ի՞նչ է, պրոֆեսոր է, ի՞նչ է, այդքան չհասցրեցին երվայնությունից նայի կոչումները։ Այ համբալ, դու պատմության միջի մարդ ես։ Ինչ եմ ես պետոին ամենաշատը քլնգու, որտեվ իմ հետ ասովոր, ես գիտեմ որ պետոն լավ պատմություն գիտի։ Բայց հետևից գազար են մտցրել, ի՞նչ են մտցրել, ո՞նց են արել ջհուդները, դարրել է լրիվ հակահայ։ Հիմա նույնը դու ես։ Այս մասից անցնենք Հայաստանի մյուս մեր թաքնված օլիգարխուհուն, գետնի տակ մտնած էթնիկ գեղցի ջհուդ, հեսա կասեմ ինչի, էթնիկ գեղցի ջհուդ, որի անունն է Մարետա, ոչ թե Մարիետա, իսկական Մարետա գեղցի, Մարետնա, Մարետ Մորքուրնա, Մարետա Գևոր Կյան, հայկական ազգանունում հայերեն ձերվածքում ոչ մի տեղ չեղ։ Ես միշտ ասել եմ, ցանկացած ազգանունում թողնելով իրենց կետ ազգության մեջ, նրանք ինչ որ շեղում տալիս են, որ երևա ջհուդ են։ Մարետա Գևոր Կյան, մի հատ սեց կանգնած, մի հատ սեց ապուշ դեմքով իրան դրել է անույս կույսի տեղ կանգնած մի հատ պարվայա։ Այս պարվան ուրեմն չկա Հայաստանում, չի եղել։ Ինքը Հայաստանում գոյություն չի, մենք մինչև 2015, 16, 17, 18 թիվը Մարետիկին չենք տեսել, Մարետոտային կամ Դիլիջանցի Մարետին։ Հլա հայտնի չի Դիլիջանից է, թե կողքի գեղերից ավելի հոգնած, ինչով ազբաղվե հայտնի չի, որ առել է այդքան փող ու այսօր տիրում է Երևանի ամենահզորագույն միջոցների։ Կսարմանաք, ուրեմն Էվոկան բան 100%-ը պատկանում է իրա։ Ոչ մի տեղ, ոչ մի բան գրած չի, եթե Էվոկա գանկը ոնց ա եղավ, որ 100%-ով իրան է պատկանում։ Չկա, հիմնել եմ 1990 թվին եւ այսօր դարրել եմ միլիարդատեր։ Ուրեմն նայեք ժողովուրդ ջան, 90-ին ոչ մեկ չի լսել։ Հայաստան եմ ապրել ես, մինչեւ 2010 թվին Հայաստան եմ ապրել, չհասած ես ավելի շատ եմ գնում բոլոր Հայաստան, քան դուք, 3 անձնագիր եմ փոխել, այդքան պեչատ եղես, 20 օրը մեկ Երևան եմ եղել 10 օրով։ 90-ին չկաս, 91-ին չկաս, այնպես տունը նստած է չեմ եղել, որ փախնեմ, ես տունը քնեմ, գնամ մի հատ յուղում ծառի տակ քնեմ, խնձորդեմ, ասեմ Նիկոլա Աստված է։ 90-ին չկաս, 1-ին չկաս, 2-ին չկաս, 3-ին չկաս, 4, 5, 6, 7, 8, 9, 2000, անուն չկա քեզնից, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 2010, գոյություն չունես, 11, 12, 13, 14, հեսա մեկը կասես 11-ին լսել եմ, գրողին չես լսել, ժողովրդի 90%-ը չի լսել, 18-ից նոր երևում ես, ուրեմն ցույց է տալիս գրանդա մեջ, ուրեմն մինչև այդ գործողությունը, ոչ մի գործողություն չկա իր բանկից, չկա, գոյություն չունի, ցույց է տալիս, որ 2011 թվին արդեն 7.5 միլիարդ դրամով ավելացրել է իր շրջարարությունը, սարքել է 14.5 միլիարդ դրամ, այսինքն 40 միլիոն դոլար, 40 միլիոն դոլար, որովհետև ավելի ճիշտ 50, որովհետև այդ ժամանակ օրենք հանեցին, որ բանկը ունի 50 միլիոնից դոլարից պակաս, փակվում է։ Ժողովուրդ ջան, նայեք, մինչև այդ ոչ մի գործունեություն չկա, գրած, ինչ արես, ստից բաներ, ես եմ արել, այն եմ արել, իսի գունի, մինի գունի, բան չունի, ոչ մի բան չի արել, ոչ մի տեղ չերում, բարեգործություն եմ արել, ես եմ արել, այն եմ արել, այն եմ արել, ի՞նչ է սա, ու՞ր է, դու չկաս, կաս է 18 թիվս, Նիկոլ Թուրքամերրս, սրա այդ գործարքներով Էվոկա բանկը սկսում է մասնաճյուղեր բացել, էս են, միջ այլոց Պրոմեթեի բանկի տեղնա, ոնց որ ասեմ, չգիտեմ, ոնց եղա, որ Էվոկայի տերը դարա Պրոմեթեի տեղ, որովհետև եթե Պրոմեթեի լներ, էլ խեր փոխում վերանվանում, ինքը կգրվեր ժամանակին Պրոմեթեին է բացել, բայց այդպես ինֆորմացիա չկա։ Իր մասին ընդհանրապես ինֆորմացիա չկա, մի հատ սենց գեղից փախածի են, որ փախտում էին առաջ, սենց էին նկարվում, սենց էին, այսպես մի հատ նկար ունի։ Այս Մարետոտաս դիվանտիրում է 60-65 միլիոն դոլարի ըստ բանկի, այդ մենակ այդտեղ։ Հաջորդ իրա ֆիրման, որը կոչվում է Black Rock Group, հա, Management Group, ուրեմն բացեք Black Rock Management Group-ի
Գերբը արդեն հասկանաք, որ այս ջհուդը մասսոնական կապ ունի գերբը սև ու սպիտակ, այս դες ասել եմ, չէ՞։ Հիմա չի ասեք ով սև ու սպիտակ, չէ։ Այս մեծ գործեր իրանք ցուցադրական բաներ ունեն։ Սև ու սպիտակ տիրապետումա ամենապուճուր բանը, այդ կուկուռուզի բուտկեք ամենապուճուր բանն է։ Դա ծածկա դմփոստն է, որ այդ Դիլիջանի տարածքում կուկուռուզի բուտկեք է։ Հա, ու այս գեղցին, գեղից Երևանը, չէ՞, միանգամից ապրումա Շվեյցարիա։ Ու մոտ Սիմաքեշի մոտ։ Սիմաքեշի փայնակեղտոտ գծերով Նիկոլի Սերջի եւ մնացածի։ Պարզա, չէ՞։ Գեղից Դիլիջանից փող ճունեց այդ առելա 50 միլիոնի տեր, միանգամից ապրումա Շվեյցարիա։ Այս 10 տարի ինձ են արել, որ յանիթե ինքը Սերջի վախտից է դուսը, հիմա չի եղել։ Չնայած հետները էլի փայլ, լվացած փողերն է։ Բոլորի։ Ու շատ մեծ արագությամբ Երևանի քաղաքապետանին մուսումա 250 միլիոն դրամ։ Եվ տալիս են հսկական տարածք Բագրատունյաց փողոց 48 դրոպ 1 հասցեում, որտեղ 2 տարի առաջ տվել է, տարի 8 ամիս առաջ, որ պիտի շինարարություն անի, սարքի սպորտային եւ այլն։ Հարցնում են այսօր Մատաղի ու Լավինյանի, Մատաղի ու շինարարության բաժնի պետի։ Ասում են ախպեր, տարի կես այդ տարածքը բոմբի պես գցած է, հին չմշկա սարքի տեղ աղե զիբիլնոց, մի հատ չմուշ, ես նայեք կվատանակ։ Գցած է, ասում են, ես ինչի՞ չսարքած չի։ Էս Մատաղի ուլը տեսեք ինչա բացատրում։ Մտարի 6 ամիս է։ Միայն իրան փող ունեն, ամեն ինչ ունեն, մոնիտորինգ են արել, բայց հարց, 250 միլիոն քաղաքապետարանին ինչա նվիրաբերել։ Թողեք էլ հասը։ Ուրեմն ասում եմ, մոնիտորինգ են արել։ Իրանք հաստատել են ձևը։ Շինարարություն սկսելու համար հրդուսրա գլուխ լվալը տես։ Մի Ավինյան փնթիլ ստեա փող բրցնում։ Իրար հետ մեկտեղ վերևը էլի այդ բանին Նիկոլ Սերժ գնում Պուտինի ջեբը, Քոչարյան Լևոն։ Ասում եմ, մոնիտորինգ են արել տարի 6 ամիս, որոշել են սարքելու, ամեն ինչը գծել են։ Տվել են մեզ, մենք չգիտենք ինչքան ժամանակ հետո կտանք համաձայնություն, արժի թե չէ։ Եթե չէ, կտանեն մի հատ էլ տարի 6 ամիս երևի, չէ՞։ Մի հատ էլ կորոշեն, կուղեն, կբերեն, եթե մենք համաձայնություն տանք, հա՞։ Նոր կսարքեն։ Հարց, այդ 250 միլիոնը իրոք այդ տարածքը սարքելու համար է գնաց է, թե չէ։ Ասեմ, ես մարդու մյուս տարածքին, ես Մարետոտայի, Մարետիկի։ Տեսնես որտեղ է կանգնած եղել Մարետիկը, Դիլիջանի Պավարոտ թե Երևան։ Մարետիկըս տիրապետումը անհատույց նվերած ստացել Երևանի կենտրոնի, ոչ միայն թենիսի կորտը, որը ոնց նվերած ստացած տարի բոմբը գցին, մի բան չկա, այլ ամբողջ օղակաձև զբոսայգին նվերած ստացել, որ մայթերով պտի սարքի ծառով բարով, հələ ոչ մի բան չկա։ Նվեր։ Արա սենց բան էլի, հետո լասում եք Նիկոլ, բանը Սերժի ժամանակ կար, Քոչի ժամանակ կար, Նիկոլի ժամանակ չկա։ Տոստը դից էս նեց է, թե որոշ մեկի ժամանակ մյուսը չկա։ Հա՞։ Ո՞նց կարելի է օղակաձև զբոսայգի նվեր ստանալ անհատույց ինչ ուզի սարքի։ Այմար տվիք Բագրատունյաց 48 դրոպ 1-ը։ Տարի 6 ամիսա անհատույց ոչինչ չի արել, նոր ծրագիր է հաստատել։ Չինացիները 30 օր, 22 օրում 22 հարգանի շենք են սարքում։ 30 օրում հսկայական կորոնայի հիվանդանոց սարքեցի 10-15000-ի համար։ Դուք հələ տարի 6 ամսում ծրագիր եք գծել։ Հələ մինչև տան ձեզ ձեր բյուրոկրատ համակարգը մի տարի 6 ամիս է, հա՞ չէ՞ ասեք։ Չի ասեցիք նորից այդ հա տարի 6 ամիս ընդ է, հետ կա տարի 6 ամիս ձեր մոտ, այդ գնաց 10, ինչի դուք ձեզ թվում է մինչև 2035 տիպը, ոչ, այդ 250 միլիոնը մտել է ձեր գրպանը, կաշարք։ Այն տարածքը գնացել է, ես էլ ձևակերպել եք անհատույց, էլի կարաչ կաշարքով տվել եք գնացել է։ Հսկայական մի հատ մախինացիա։ Երևան քաղաքի կենտրոնով լրիվ կաֆե բան, այդ ամեն ինչը տվել են Մարետիկին։ Դիլիջանցի Մարետիկին ոչ մի ինֆորմացիա չկա, ոչ ընտանիք, ոչ մի բան, ոչ էս, ոչ այն, ոչ այն։ Այս Դիլիջանցի Մարետիկին պատկանում է ոչ միայն այդ այս գրուպով, պատկանում է այս Black Rock գրուպով, պատկանում է նաև ամբողջ Դիլիջանի նորակառույցները, Աղասի Խանջանի դաչան, շատ հին շենքեր, որոնք պատկանում են պետական նորակառույցի նոր ձևով հյուրանոց։ Արա էս որտե՞ս լույս ընկավ էս Մարետիկը։ Էս Սիլվա Համբարձումյանն էր, գետնիտակից թռմեր սրան 3 միլիոն կաշարտ տվի, Լիսկան ինձ խփեց, էս արեց։ Տեսեք, ընդ էլ Լիսկային ասում եմ լկտի, բայց դե ճիշտ արեց խփեց։ Անես չի որ ես միշտ ասեմ թքած ունեմ, ճիշտ ասում եմ ճիշտ։ Քիչ արեց որ չափալախեց Արմենիայի մեջ։ Բայց Սիլվա Համբարձումյան դու մի օր չդատվար, չասեմ 26 հատ հանք քեզ որդից, ասումա 40 հեկտար թե 400 հեկտար տարած միամի տարա 5000 դրամով թե 15000 դրամով, մեկ է հոբ բացվեց որ այդ իմ տարածներում այդ 500 ըստ է հանք կան, դե հանքա, իա լուրջ,
Որ այդ ոնց է բախտներ այդ բերում, որ դուք ապրում եք։ Հեկտարով մարդիկ սարերում հող ունեն, ստիկ բանը չխոտը չի աճում բերեն իրաց կենթանու տան։ Մարդիկ մշակում են կամ կարկուտն է խփում, կամ բանը չորարմուա երաշտանում, կամ անձրևա գալի ժամանակին հնձածը չեն հասցնում ֆրցնեն փթումա, կամ վառում են իրար հետ կռը։ Այդ ոնց է գավոր դու այդքան հեկտար հողը վերցրեցիր, վրա 26-ը կանկտուս եկա։ Ու դու կարողանում ես իրեն, բա կաշարքը դու ես տվել, չէ՞ ասում ես Սերժի նախարարին կաշարք են տվել։ Այն Դավիթ Վարդանյանին են ղրղր ձենով եկա էշիպես, որ նեմեցը սատ կծրեց ծեծեց։ Բայց ոչխարին 3 միլիոն փող ես տվել։ Բա մեկը չի ասում, ընկեր ջան, դու 3 միլիոն փողն չէր տալի լավն է իրանի բողոքի։ Մենք այդքան բռնենք ոչ թե 3 միլիոն տո, հետո ասա գիտեք ինչ կա, 3 միլիոն ուզես տվի, հիմա էլ դատի եմ տալի, ա լուրջ։ Այդ գործողությունը քեզ ավերապահված թե ոստիկանության կամ ազգային անվտանգությանը։ Այսպես ծլում են ջհուդների լա Մարետ Գևոր Կյան։ Գևորքյանը չէ, Գևոր Կյան, Մարետ։ Մարետիկն է։ Հլա հայտնի չի սրան ստատից էլ ինչ էր ահել է։ Ես ինչ փող ալվացվում սենց։ Թմրադեղի փողն ալվացվում։ Շվեցարի ապրողի անունով, հա։ Այդքան շենք, որ սարքում եք ապրող կա, գնենը շենքի չի իշտում, հա։ 100 հազարավոր շենքեր եք սարքի ուրա։ Ես ինչ թաղամաս են, ինչ թաղամաս են, ինչ թաղամաս նորակառուցներ բանում։ Բա գնում է թանգարանը փակում Նիկոլը իր դիլիջանում թանգարանը փակում, ասում է եկող չկա։ Բա որ եկող չկա, դա մինուսավոր շրջանա, մինուս գնացող քաղաքա, շրջանա, տուրիստ չկա, թանգարանը փակում է։ Բա դու ոնց ես հսկայական կոմպլեքս շենքեր սարքում դիլիջանում։ Այդ քաղաքը մինուս է գնում, ով է գալու ապրիկոր դու սարքում ես։ Շինարարությունը այսօր 1 քառակուսի մետրը մինիմումը Հայաստանում արժի տան համար 1500-1600 կարան լինի։ 1 քառակուսի չէ, ներողություն, ընդհանուր է 10 քառակուսու համար, եթե աշխատողը լավ եղավ։ 1 քառակուսին հետո ծախում են 1000-ից 1600 նայաստեղ։ Հիմի եթե դիլիջանա, ընդունենք, դիլիջանում ծախեն թե 700, հա, 700 ծախեն, բայց եթե հո իրավրեն 700 չի նստում։ Կարա իրավրեն նստի 300-350, օրինակ, կամ 180-200, չգիտեմ։ Ես շինարարության գները հիմա շատ քիչ եմ տեղը։ Բա դա ո՞նց հանում։ Բա մինուսավոր շրջանում տուն են սարքում, այդքան շատ փող են դնում քարի մեջ։ Դիլիջանով մարդ չի գալի ապրել, այսօր ինչքան չափարի տակից հոտած դդում կա, որ հովը հովին ամնացը չի հասը, չափարի տակի դդում, հովին մնացը չի հասը, գլխի պատի մեկը հաստ։ Կոշիկները առնում, մտնում է Երևան, դրա համար Երևանը դարրել է Մանիլա, խայտարակություն։ Քիչ ամնում են երկար պոզերով, կովերով անցնեն դեմիցը, ավտոյի միջի նստածը ավելի բետար կովը, քան թե իրականությունը։ Չհաշված Արցախի համարներով եկած կովերի մի մասին իրանց թվացել է, թե եկել են Քոչան իրանց պահելու է, որ անընդհատ կռիվեն սարկում մարդկանց հետ։ Ես չեմ վերակպնում էլի բոլոր արցախցիներին, խոսքս անընդհատ եմ ասում։ Կենտրոնը նվեր են տվել մարդուն, հենա ոչ բան չկա։ Նվեր, արա անհատույց, ո՞նց կարան կենտրոն նվեր տա։ Կարակ ինձ կենտրոնում մի հատ 100 քառակուսի անհատույց նվեր տա, ավինյա։ Հա, մի հատ անհատույց կանչեք ինձ կենտրոն նվեր տվեք, տեսեք ո՞նց սարքեմ։ Պապրցնեմ կանաչով, բան անես մի հատ բան սարքեմ, որ ապշեք դուք։ Որ երեխեքը մտնեն նես տրի դե չէ, 160 դե որ մտնեն նես երկիրը փոխվի։ Լրիվ նորագույն տեխնիկա է, որ ձեր մոտ չեք տեսը, 21-րդ դարի վերջի տեխնիկա է, որ ինձ ցույց են տվել։ Այստեղ Գերմանիայում։ Հա։ Մարդուն Երևանի կենտրոնում 200-300 հեկտար տեղ են տվել, եթե ոչ ավել։ Նվեր։ Անհատույց ժողովուրդ, անշակման նվեր։ Այն բանի մուլտն է գալիս։ Վինի փուխի։ Որ ասում է, падаю тебе без возмездия, բանը բուն։ Ասում է, что без возмездия, то есть даем. Без возмездия, նվեր, անհատույց։ Հիմա նույնը է սա։ Ասենք էս մեր ողբալիներից, ասենք մեր ողբալիներից մեր հաջորդ հարևաններին ու իրաց լուրերին։ Ամենաառաջինը ասենք ծիծաղսա գալիս այ մարդը։ Էս ադրբեջանա թուրքական հեթյաթասասների, որոնք ոչնչով չեն տարբերվում Նիկոլ Փաշինյանից։ Ուրեմն ասա Թուրքիայի սամ օթանավերը ռազմական, որը Թուրքիան արդեն սարքում է, հեսա կհիշեսնեմ ինչը։ Պատվիրել են եւ հերթ են կանգնել Կանադան ու Իսպանիա։ Ուրեմն ժողովուրդ ջան, նախ ամենաառաջինը, եթե Թուրքիան կարողանա ռազմական ինքնաթիռ արտադրի, ինչի է հերթ կանգնում F-16-ի համար ու 3 տարի ոտներն ընկնում է 70-1970 թվի նախնադարյան ասած աղջկաս ինքնաթիռները գնելու համար։ Հարց։
Թուրքիայի ինքնաթիռը, որ ինքը սարքել էր, ես ասացի ձեզ, ձևական 15 րոպե թռավիճա վերջ։ Իջավ, ինչպես տեղեկացնում են տեղի մասնագետները, 15 րոպեն իր վերջի թռիչքը էլ չի կարողանալու թռնել։ Այս լուրը ասեց, որ ամեն մարդ չկախտա ու սկսի թուրքերին վախենալ։ Հիմա նորից Թուրքիայում քանի ընտրություն է, հիստերիա են դրել, վայ, կուսակցությունները, հեսա Էրդողանին կգցեն եւ վերջ։ Ոչ մի բան էլ չի լինելու։ Թուրքիան այդպես պետություն չի, որ կարողանան միանգամից գցել։ Նա դիկտատուրա է, նա սատանիզմի ձերնա մարդասպանի Թուրքիան, եթե փոխեց իշխանությունը, թեկոս մի փոքր դեմոկրատական, այս սովացալին ավելի կկոտրվի։ Հիմա էլ մի բան չի, սովացալին ավելի կկոտրվելու։ Մինչև այստեղ իրանք խոսակցություններ են անում, այս են անում, Թուրքիայի տնտեսությունը մի քանի տասնյակ անգամ էլի վատանում։ Բանկերի մասին էլի ասեցի, բոլորը կարող եք բացել բորսային գինը նայել, արքի գինը դարմա 34-ը քանիս արդեն ծախվում, 34-ը 10 էլի դրել են իրանք։ Ասենք 15 կարա ծախվի, 16 բանկում ինքը 34-ը 10-ը դրել, այսինքն այն այդ մինուսումից է հետո հանում, հարկով ժողովրդից կամ գցում է ներքին պարտքի վրա բյուջեի, սովորած ձևը։ Այդ ընթացքում մինչև իրանք քննարկում են սանը, Թուրքիայի Իզմիր քաղաքում, Զմյուռնիա, հին հայկական Զմյուռնիա քաղաքում, հիմա մեկը կասի հունական է, էլի եմ կրկնում, հույները Փոքր Ասիայում շատ չնչին տեղ են ապրում, շատ քիչ։ Հենց այնպես չէր, որ Սևրի պայմանագրով նախատեսել են ընդամենը 12000 քառակուսի կիլոմետր հույների համար։ Էլ չփորձեք որևէ բան ասել։ Եվ Զմյուռնիայում հրդեհները մոտ են մա քաղաքի, մի խոսքով ամեն տարի այս ժամանակ Թուրքիա հրդեհները հենց հայտնի չի թե միչեւ որ կհասնի աստվածտա ամբողջ երկիրը վառվի մոխրակույտ լինի։ Հիշեցնեմ ձեզ, որ ամեն տարի բացի հրդեհից երկաշարժից այլև ուրիշ բաներ էլ ալի։ Հիմա ասենք հաջորդ հարցին, որից Թուրքիայում այսօր սարսափել են։ Ուրեմն ստուգել են, տեսել են 1.5 միլիոն բնակելի շենք եւ 600 հազար տուն։ 600 հազար տուն, 1.5 միլիոն բնակելի շենք։ Ժողովուրդ ջան, ամենափոքր շենքը, եթե հաշվենք 45 բնակչությունով, դա նո շենք երևի ընդեղ երկու հարգանի եկան, Գերմանիա եկա, գիտեք, շենքեր են ժողովուրդ։ Մեջը ապրում է 3 բնակարան, այդպես։ Ամեն հարկը փոքր։ Այդքանը լրիվ վթար են։ Ու ասում է պետությունը հիմա արագ-արագ ամբրաստում է, որ 6 բալ երկրաշարժի դեպքում կարա լրիվ փրկել։ Ժողովուրդ, ո՞նց կարելի է արագ-արագ ամբրաստնել։ Էդի լինում է նույն մեր այն Հայաստանի իշխանությունները, որ իբր Լևոնից հետո գալիս է քոչը լավն է, արագ-արագ ամբրաստում են։ Նախ անկախությունից հետո սովետի իբր լավն էր, ֆոնի վրա Լևոնին բերին արագ-արագ ամբրացրին, հետո այդ չեղածի վրա բերեցին, ստից էլի դասից մի հատ ծեփոն արեցին։ Բանին, քոչին, հետո Սերժի, Սերժի վրա է Նիկոլին։ Դրա համար է երկիրը այսպես քանդվեց։ Նույնն է շենքերի պատմությունն ալնելով։ Ինչով է ամրացնում շենք։ Եթե Պոլսում նայում եք, շենքեր կա իրար կպած են շատ։ Արանքը մի ոտքի ճանապարհ, ճանապարհի տեղա, որտեղ խառն են։ Ինչով է ամրացնում այդ շենքերը։ Ու երկաշարժը շուտով լինելու, աստվածա։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ խոսել, սա մեր ամենալավ, ամենաբարի ամենահայրենասեր, հայասեր, որ իրանք ավել լավ ամեռնեն սոված ուտե մնան, բայց հայերի լավություն անեն, չակերտավոր ռուսների մասին, որի հետևը մտնում են թե Հայաստանի ապրողները, թե Ռուսաստան։ Ուրեմն ի՞նչ է կատարում Ռուսաստան հիմա Կուրսկո։ Հրեշավոր բան է այն, ինչ որ անում է Նիկոլը Հայաստանի հանդեպ։ Ես ձեզ ասել եմ, չէ՞, ծրագրերը նույնն է, ժողովուրդ ջան, հերոստատեսությամբ ասում եմ, բացարձակ։ Ու ոչ մեկ չի դատում այդ գեներալ դեպուտատներ, ասում է անջատեք ինտերնետը, մի օր առաջ ասա, անջատեք բոլոր ինտերնետ հեռախոս եւ այլն, որպեսզի մարդիկ պանիկայի չենթարկեն, ընդից ինֆորմացիա չկա, ասա պանիկա չունեն։ Այսինքն ընդեղի մարդիկ, որ մեռնում են, խնդրում են օգնություն, փախուստ, արդեն նրանք կորած են։ Արդեն կորած են։ Կարևոր է այս մասը պանիկա չունեն։ Այս նույն ժամանակահատվածում գիշերը անջատվում է ինտերնետը եւ իրոք պանիկա է անում։ Ավելի քան 10-15000 մարդ անհետ կորած է, իրար չեն գտնում։ Ինտերնետ չկա, հեռախոս չկա։ Ինչ վերաբերվում է մի գիշերվա ընթացքում Ուկրաինայի առաջխաղացմանը, Ուկրաինան ավելացրել է տարածքը 100 քառակուսի կիլոմետրերով, առավել շուտ սարքելով 1150 քառակուսի կիլոմետր։ Բայց ռուսական հաջորդ ռոպագանդան Էլի Նիկոլի պես խոսում է, իհարկե Նիկոլին ինչ էր ասում, բայց Սևլիջը մեզ պետքա տարեբակեսը ձունա։ Ասում է, հələ վերցրեք Ռուսաստանի քարտեզը, ստուդիայով բաց խոսում է։
Եվ վրան նայեք այդ գրաված 1000 քառակուսի կիլոմետրը։ Բամես պետք է էդի կրվը շարունակենք։ 1000 քառակուսի է էդի հեչ բան Ռուսաստանի համար։ Եկեք էդի նվեր տանք իրանց, մոռացեք այդ մասին։ Մարդկանցները նոր են էլ է, հələ հետ չեն գնացել, մարդը չգիտի ուր ապրի։ Մոռացեք, նվեր տանք ավելի մենք 120000 գրավել ենք Ուկրաինայից։ Հիանալի մի հատ որոշում։ Որից հետո այսօր ուկրաինական միջոցներով դիմել են իրենց ծնողներին, վիդեոները բոլորի կա անոն ազգանունով, որ այդ երեխեքը զորակոչված են եղել 3 օր առաջ, ուղիղ 3 օր առաջ զորակոչված տղուն, հələ բոլորը ծառայեց տղեք, հիշեք ձեր 3-րդ օրը։ Տանային պատրաստ, նույնիսկ Հայաստանում նման բան չի եղել։ 3 օրվա զորակոչած տղուն պտանեն պատրաստ։ Ես լուրջ եմ ասում, չգիտեմ, հիմա կասեն մեր մոտ եղել է, չէ՞, 3 օրվա զորակոչված տղա պատրաստ չի գնացել։ Ու գիշերը ուկրաինացիները խփել են Կուրսկիստուս եկող կամուրջին, պայթեցրել են կամուրջի վրա, դժվար անցանելի են դարձել, բնականաբար ուժնել աջարդվել 3-4 տեղ մեծ անցկերա, որով կարա տանկ անցնի ու միանգամից ընկնի, տանկը 50 տոննանոց է, դժվար է կամուրջները դիմանան։ Ու այդ ընթացքում հանձնված գերիների թիվը միայն ուկրաինան հաշվեց մինիմումով, դե բնականաբար իրենց մոտ էլ է ուշուշ գալիս, հոյենց գերի չեն, վերսում միանգամից զանգում ասում են, վայ մի գերի, հավաքում են մի քիչ պատերազմական գիծը թուլանում է, հա, կրակոցները նոր ասում են, «Էս ունենք, այն ունենք, այն ունենք», ոչ մեկ այդ պայն պատերազմը չի թողում շուշուտ գերիները հաշվում, խո ընտրական ընտրություն չի, ընտրական հանձնաժողով չի շուշուտ ասել, քանի քվի հերթիկ ավելացավ այս կուսակցությանը։ Նախնական տվյալները, որ Ուկրաինան հաստատել է, ինձ թվում ավելի շատ է, որտեղ շուտ են ասելու, գերիների թիվը միայն զինվորները 252 հոգի է։ Էլի ախմախ Սիլայի տղեկը մեջ։ Հաջորդ ինչի մասին ուզում եի ասել, սրանք հայտարարում են, որ քանի որ ուկրաինացիները ինֆորմացիան չեն ասում, ընդեղից էլ ինֆորմացիա չկա, միանգամից հայտարարում են, որ վերջ ուկրաինացիքին մենք արդեն հաղթել ենք, հեսա հետ ենք սխմել, հետ ենք գնալ։ Ահա եւ այսպեսի բան են անում։ Իսկ այդ պահին Ռուսաստանում այսօր հատուկ կազմակերպված այդպես բան կյանքում չի եղել մետրոյում, ոչ թե միայն որ ես այնտեղ եմ եղել, այլ ընդհանրապես Ռուսաստանի մետրոյի մեջ նման պատմություն չի եղել։ Հանկարծակիորեն աշխատելա մետրոյի վակումային փակող դուռը։ Խփետ անցնելու երկաթները ծռեբան եւ այլն։ Ստրես, այդ դուռը երբ աշխատում, երբ որ ռազմական հարձակում է լինում, ինքը ավտոմատ փակում է, որ տեղի ժողովրդի վրա հարցակում չլինի, ոնց որ դառնում է բնական բունկեր, որ չհարցակեն, չկրակեն, չպայթեցնեն եւ այլն։ Պատճասնեք մեջի մտած ժողովրդին, Արբատ կայարանում ինչ են զգացել, կենտրոնական կայարանն Արբատը։ Պատճասնեք ինչ է զգում, դուք մետրոյի մեջ եք, ավտոմատ դռները փակվում է, ոչ ընդհանուր մետրոյի ավտոմատ դռները պատերազմի ժամանակ ու վերջ։ Ես հավատացած եմ, որ այնտեղ որ սուտ չասեմ, մի 30-40% մինիմումը շաքար են ստացել։ Էլ չեմ ասում ինչի վանդություններ վախից։ Բա։ Էնպես որ այսօր վադրությամբ ինչ կատարվում է, ընդհանուր բոլորը միասին Ռուսաստանի հրամանով, Ռուսաստանի կատարած ծրագրով, Հայաստանում ռուսական դավաճանների ձևով, մատնությամբ, տականկությամբ ընդդեմ հայազգի։ Ու հանկարծակիորեն սրանք, եթե մի քիչ էլ մնան, բայց դժվար մնան, որովհետև պատերազմը չի կանգնել, ոնց որ իրանք են տպում, ռուսները արդեն կանգնեցրեցին հակահարձակման, այն արդեն ի՞նչն են կանգնեցրել, ի՞նչն են հակահարձակում արել։ Բա որ հակահարձակում են արել, ինչի դուրս չեն եկել, ամսի 6-ին մարդիկ մտել են, 11-12 օրա մտել են ձեր տարածք, ինչի չեն անում, իմիջիայլոց ուկրաինացիները դրել են արդեն ռազմական կոմիսարներ, տեղում ռազմական կառավարիչներ, որոնք կառավարում են, ու շատ մարդիկ կան մնացել են տեղում, ցույց է տալիս արդեն խանութները եւ այլն։ Մնացել են կառավարիչները, տարածքը կառավարում են, այսինքն կան նաև մարդիկ, որոնք մնում են, կան խանութներ, որոնք աշխատում են։ Էնպես որ այն ինչ սարքել եք Ուկրաինայի գլխին, հələ Արցախի գլխին սարքած, ավելի ցավոտ է գալու ձեզ։ Հələ համբերեք, ասում եմ, մարդ չի փախել, դեր ասում եմ, ինչքան փախցրինք բրծա, վсё։ Բա մնացածին ու հույսին թողեցի ուկրաինացի դառնա, ես ստիպված պատճը տղայա, տատիկա, վախեցած է զենքի դիմաց, ասում են, ով ես, ասում եմ, ռուսեն, բայց արդեն ուկրաինացի։ Բա ի՞նչ պետք է անի։ Զենքով կանգնած մարդուն ինֆորմացիա տալուց ի՞նչ պետք է ասի։ Մանավանդ որ ռուսի ուկրաինացու մեջ այդ ձևի տարբերություն չկա, ինչ որ հայ ու թուրքի մեջ։ Բա ել չասեմ, որ այդ սահմանային մարզերի բնակչության 60%-ը էթնիկ ուկրաինացիներ է։ Բերեք ճիշտ փոսեք։ Բոլորը խոսում են ուկրաիները։ Այսօրվա դրությամբ էտա, թե մինչև հոկտեմբեր, նոյեմբեր Պուտինը ինչա սպասվում, սա շատ հետաքրքիր է լինելու, հետաքրքիր։
որովհետև ես այնքը գնացել Ադրբեջանից զենքը ստանա, Ալիևը զենքը տալու դեպքում խոսած, որ մենք միշտ իրար հետ ենք եղա օգնել ենք բանակին, ես ենք արե, հասկանում եք զորովա խոսածն, հիշեցնում եմ, միշտ քավության նոխազներ պիտի տա, ինքը սարքեց Լուկաշենկոյի գլխին, ժողովուրդը դուրս եկան, ինքը զորքը հետ քաշեց, հա, Լուկաշենկոյին գահից կցում են, ինքը զորքը բերեց կրակելով, սպանելով, բերեց իշխանության, ու կախված եղավ իրանից, ինչ ասում է, շամպես անում է, հարված անցավ Լուկաշենկոյի վրա, նույնը հիմա էստեղ, Ալիևին կան բերեց ռուսական զետերը, բոլոր վիդեոները մինչև հիմա կա, եկան Արցախ, ռուսական զորքի սպանին հայերին, վառին, գնդակարեցին, լցրեցին այդ բենզակալոնքին, պայթեցրին, մորթեցին, հայերին կրակեցին, հանձնեցին, ծախեցին, ես արեցին, հայ շպիոնների միջոցով բնականա, որոնք իբր թե գաղու բան բերթում նստած են Բաքու, բայց լմլմ ցնում են Թուրքիի տակ, իրանց կնիկների մոտ են գնացել, նույնն էլ Հայաստանի թուրքատակերը, հիմա ինչ անում, հիմա Ալիևը ինչի կարա, այդքանից հետո չանի, գլուխը կկտրի։ Գլուխը կկտրի բոլոր վիդեոները, բոլոր ամեն ինչը մոտնա, չհաշված ասում եմ, Բաքվից ընդամենը մի քանի կիլոմետր հեռու գտնվում են ռուսական ռազմական նավերը, որոնք մի երկու հատ կրակեցին Բաքվին, Բաքուն ցմա բացին, այնց որ կգնա ջրի տակ, նաև եթե ջրի տակ էլ չգնա, այդ հերիքա, որ Բաքվի նման քաղաքը վարկյանների ընթացքում կորին թամպես ժողովրդը, ով որ հասնա փախ։ Ահա այսքան էի պատրաստել այսօր, հարգելիներս, եթե որևէ հետաքրքիր լու լինի, ես էլի ձեզ կասեմ, այսքանով ուզում եմ ավարտել իմ հաղորդումը, հարգելիներս, եւ էլի եմ ասում, ովքեր նոր են մտել, կոչեմ անում, ովքեր կան լավ սցենարիստներ, պատմական, մեզ պետքա ֆիլմ անել Կիլիկիայի մասին, Կիլիկիայի հայկական թագավորության մասին, մի հատ փոքր 4 կամ 5 սերիանոց, մոտավորապես 3 ժամի սահմաններում, եթե հնարավոր լինի ֆորմատը լավ, որ նույնիսկ կանին ներկայացվի, սա բարեգործական չի, սա ովքեր կարող են դրամական ներդրում դնել, իրենք նույնպես կարող են օգտվել այդ տոկոսից պայմանագրով փաստաթղթով։ Իսկ սցենարիստ մեզ պետք է պատմական, ովքեր կան արձագանքեք, խնդրում եմ։ Շնորհակալություն բոլորիդ և բերեք միասին կրկնենք իմ հերթական մաղթանքը, որը շատ մարդիկ արդեն ընդունում են հաճելի է հայ ազգի համար, սրտանց մաղթեք, կրկնեք և սրտանց ասեք, որպեսզի կատարվի մահ հայ ազգի թշնամիներին, անկախ նրանից ներքին թե արտաքին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում և հաջորդ տարին Պոլսում։ Ամեն։